Բարև ձեզ, սիրելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Շնորհակալ ենք ձեզ, որ այսօր հավաքվել եք այստեղ եւ այսպիսի ուշադրություն եք ցուցաբերում մեր ակցիայի նկատմամբ։ Մենք իսկապես հայտնվել ենք այսօր մեր պետության համար, մեր ժողովրդի, մեր ազգի համար օրահասական հանգրվանում, բացարձակ իմաստով օրահասական հանգրվանում։ Երբ որ դու ապրում ես Երևանում, Երևանի կենտրոնում ես գտնվում, դու գուցե չես զգաս պահի իրական օրհասականությունը, պահի լարվածությունը։ Բայց երբ որ դու ճանապարհորդում ես Հայաստանի սահմանամերջ շրջանները եւ առավելևս գնում ես Արցախ, դու հասկանում ես, որ մեր երկրի եւ մեր ժողովրդի զգալի մասը ապրում է անմիջական վտանգի տակ։ Իրագլխին յաթաղանա կախված այսօր։ Իրագլխին կախված է տեղը հանման վտանգ, իրագլխին կախված է ունե զրկման վտանգ, իրագլխին կախված է ֆիզիկական ոչնչացման վտանգ։ Եվ դա մենք թույլ ենք տվել մեր անտարբերության վերջի 1.5 տարիների ընթացքում։ Այո, մենք պարտվել ենք պատերազմում, սակայն պարտությունը պատերազմում իրականում վերածվել է համազգային աղետի, որովհետև պարտությունից հետո գործող իշխանությունը, որը հանգրվանել է մեր հետևը գտնվող շենքում, հետևողականորեն օգտագործել է այդ պարտությունը մեզ բարոյալեկելու, ընճախտի մղելու, մեր ուժերը ջլատելու, մեզ համոզելու, որ մենք այլևս երբևիցե չենք կարող ոտքի կանգնել։ Բազմաթիվ ազգեր պատմության մեջ պարտվել են, հետո էլ ոտքի են կանգնել եւ հաղթել են, վերահաստատել են իրանց իրավունքը, եւ մենք էլ կարող ենք ոտքի կանգնել, վերահաստատել մեր իրավունքը եւ հաղթել։ Առավելևս, եթե դա մենք չանենք եւ իսկապես գնանք պարտությունների ճանապարով, մեր երկիրը կվերանա։ Մենք պետք է հասկանանք, որ նույնիսկ այնտեղը, որտեղ ես հիմա կանգնած եմ, 10 տարուց ըստեղ թուրքնա կանգնած լինելու, որովհետեւ այն տեմպով, որով տեղի ունենում թուրքացում, այն տեմպով, որով տեղի ունենում մեր երկրի հանձնում, 10 տարին էլ գուցե կարողա շատ լավատեսական լինի։ Սա իրատեսական ցավալի սցենար է, եթե մենք չկարողանանք այսօր շրջել։ 1.5 տարի է ես լռել եմ, համարելով, որ կարելի է աշխատել մեր բանակի հետ, համարելով, որ կարելի է ամրապնդել մեր բանակը, ամրապնդելով որ եւ բանակ ամրապնդելով ոտքի կանգնել։ Ես ես ընթացքում տեսել եմ հետեւալը. այս իշխանությունը հետևողականորեն ջլատում է նաեւ մեր բանակը։ Նա ես ընթացքում 3 պաշտպանության նախարար է փոխել եւ վերջում նշանակել է մի անձնավորություն, որը պաշտպանության հետ ոչ մի կապ չունի, 2 գլխավոր շտաբի պետ է փոխել, պաշտպանության բանակի 2 հրամանատար է փոխել եւ քանի գնումա ամեն հաջորդ անգամ նշանակվում են մարդիկ, որոնք նախկինից ավելի անկարող են, նախկինից ավելի թույլ են, նախկինից ավելի ջարդվող են եւ ջարդում են բանակը։ Այսօր 1.5 տարի հետո մենք ունենք շատ ավելի թույլ բանակ, քան ստ մենք ունենք նոյեմբերի 9-ին, շատ ավելի թույլ։ Մեր գործընկեր պարոն Ղազարյանը ասաց, որ 3 արդեն զորակոչ, մենք զորակոչել ենք զորակոչիկներ, բայց Արցախից հետ ենք բերել մեր զորակոչիկներին։ Եվ փոխարենը ոչ մի բան չեն կարել, ոչ մի բան։ Մի զարմացեք, որ թշնամին դա տեսնում է եւ ներխուժում է Արցախ, որտեղ նա գիտի, որ Արցախը այլևս անպաշտպան է դարձել։ Եվ եւս մի կես տարի, եւս մեկ տարի արդեն ռուսական զորակազմից բացի այնտեղ բան չի մնա։ Այսօրա որ մենք կարող ենք այդ ընթացքը շրջել։ 3 Արցախի մեր հայրենակիցները, ազգային ժողով Արցախի հանդես եկավ կոչով, որպեսզի Հայաստանը վերականգնի Արցախի անվտանգության իր երաշխավորի դերը, այն դերը, որ նա ուներ մինչև պատերազմը եւ որից նա լուր առանց որևէ մի փաստաթղթի մեր բոլորի հետևում հրաժարվել է, ապահովել մեր 120,000 հայրենակիցների անվտանգությունը, եւ այսօր իրանք ապրում են ոչնչացման անմիջական վտանգի տակ, ոչ մեկին չասելով, ոչ մի փաստաթուղթ չստորագրելով, ոչ մի միջազգային պայմանագիր չստորագրելով, նա միակողմանիորեն զինաթափում Արցախը վերջին 1.5 տարիների ընթացքում, եւ որ դա նույնիսկ քիչ է, նա զինաթափում է նաեւ Հայաստանի սահմանամերջ շրջանները՝ Գեղարքունիքը, Սյունիքը, Վայոց ձորը։ Նա հայտարարում է հայլային հետքաշման մասին, մենք տեսանք ինչ եղավ հայլային հետքաշման արդյունքում։ Փարուխում հայլային հետքաշում էր պայմանավորված, մենք հետքաշեցինք, թշնամին մտավ մեր դիրքերը, այդ է կոչվում հայլային հետքաշում Նիկոլայ Փաշինյանի տրամաբանությամբ։ Եվ եթե մենք թույլ տանք, որ այս իշխանությունը շարունակի իր գործելավոճը, հայլային հետքաշմամբ մենք հետ ենք քաշվելու այստեղը, որտեղ ես կանգնած եմ, եւ ըստեղ գալու է կանգնելու է թուրքը։ Դուք էլ ըստեղ լինելու եք արդեն օտարերկրյա լրագողներ, որտեղ սեփական երկրում
չեք ունենալու է ոչ մի բան, ոչ սեփականություն, ոչ իրավունք, ոչ քաղաքացիություն, ոչ ազատություն, ոչ արդարություն. Փառք Աստծո, որ մեր ժողովուրդը սկսմա դա գիտակցել, փառք Աստծո, որ նա սկսմա թմբիրից դուրս գալ, փառք Աստծո, որ նա հասկանումա, որ նա ծառայումա օտարի իշխանությանը, եւ որ այդ օտարի իշխանությունից պետքա սկսել ազատվել. Դա ժամանակ կտևի, դա դժվարա լինելու, այս իշխանությունը իր կեղծիքի հաշիշով մտել է բազմաթիվ մարդկանց գլուխը, խափելա, որ ինքը ժողովրդավար իշխանությունն է, երբ որ տեսնում եք, թե ինչ է տեղի ունենում տեղական մարմինների ընտրություններում, բացառիկ հանցագործություն է պարզապես տեղի ունենում, ընտրված մարդիկ բանտերում են, հայտնվում մենակ այն պատճառով, որ նրանք այս իշխանությունից չեն, նա հայտարարում է, որ նա արդարության իշխանությունն է, դուք տեսնում եք, ինչպես են մարդիկ ձերբակալվում այս իշխանությանով, բանտերը լցված են պարզապես քաղաք բանտարկյալներով. Ես այսօր խոսում եմ ձեր առաջ, ոչ մի երաշխիք չունեմ, որ վաղը ես չեմ հայտնվել ԱԾ-ի մեկուսանում, եւ ոչ մեկս երաշխիք չունեմ, բայց դա մեզ չի կանգնացնելու. Մեր երկիրն է սա, սա է մեր երկիրը, մենք ուրիշ երկիր չունենք, գնալու տեղ չունենք, Արցախն էլա մերը, Հայաստանն էլա մերը, եւ մենք պատրաստ ենք մեր երկրի համար զոհվել, քանզի թողել մեր երկիրը օտարի իշխանությանը։ Շնորհակալություն։